Հարցը իրավունքի իրավարարում հնկալել ենք Հայաստանի առաջադիմական միացյալ կոմունիստական կուսակցության և հայրենական ապրանք արտադրողների միության նախագահ Վազգեն Սաֆարյանին։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Սաֆարյան, ըստ էության հայ-թուրքական հարաբերությունները գնալով ակտիվանում են իսպանացությունների ֆոնին և սա փորձում են հանրությանը շահագրգռել, որ առաջին հերթին մեզ համար տնտեսական մեծ շուկա է բացում, հա՞, ձեր գնահատմամբ ինչ է սպասվում մեզ և ինչ ենք մենք առաջարկելու այս շուկային։ Գիտեք, հայ-թուրքական տնտեսական հարաբերությունները միշտ ունեցել են միակողմանի ուղղվածություն։ Մենք տարիներ շարունակ 2-ից 3 միլիոն դոլարի ապրանքներ ենք Թուրքիա արտահանել, բայց նրանցից վերել ենք 250-ից 260 միլիոն դոլարի ապրանքներ։ Այսինքն, այստեղ համարժեք չի եղել մեր առևտրատնտեսական հարաբերությունները, և առավելևս հիմա, եթե ասենք թուրքական շուկան բացվի մեր առաջ, բնականաբար այժան ապրանքներ կլինեն, բնականաբար դա չի նպաստել մեր տեղական արտադրության զարգացմանը, և այդ իմաստով ես կարծում եմ, որ մենք շատ ծանր ժամանակներ կապրենք։ Շատ տնտեսվարողներ կան, ավելի ճիշտ առևտրով զբաղվողներ կան, երբ որ Հայաստանի կառավարությունը արգելանք դրեց թուրքական ապրանքները Հայաստան գալու վրա, շատ ապրանք ներմուծողներ մեզ դիմում էին, որ մենք զրկվում ենք մեր բիզնեսից։ Ես այդ ժամանակ նրանց խորհուրդ էի տալիս, որ դուք պետք է համախմբվեք ըստ ոլորտների, կոշիկի արտադրության, տրիկոտաժի արտադրության կազմակերպման հարցերում, և ստեղծեք միավորումներ և տեղական արտադրություն զարգացնենք։ Եթե կառավարություն արգելանք է դրել թուրքական ապրանքների ներմուծման վրա, ուրեմն նա կմիջամտի, կմիջնորդի ձեզ էժան վարկեր կտրվեն երկար ժամանակով, որպեսզի դուք վերականգնեք, ասենք, մեր Մասիս Կոշիկի ֆիրմայի արտադրանքների կազմակերպումը Հայաստանում։ Բարոյամար պետքա դուք համախմբվեք։ Եվ այդ իմաստով մեր Ալեքս ընկերությունը կարողացավ շատ լավ տրիկոտաժ արտադրել, և այսօր մեր տեղական սպառողները այդ ֆիրմայի ապրանքներից օգտվում են, և հատը չի իր որակով և այլն։ Դրա համար պիտի մենք այդ նկատառումը անպայման հաշվի մեջ ունենանք, որ թուրքական ապրանքները մեր տեղական, հատկապես թեթև արդյունաբերության ապրանքների արտադրության մեջ մեծ վնաս կհասցնեն։ Պարոն Սաֆարյան, մինչ արտադրողը այս մեկ տարվա ընթացքում փորձում էր ադապտացվել, հա, այդ իրավիճակին, հիմա էլ նորից այդ արգելքը հանվեց և կրկին թուրքական պատրաստի արտադրանքը ներմուծվելու է, սա ի վերջո մեզ համար ավելի վտանգավոր է նույն արտադրողի համար, թե ճիշտ հակառակը։ Չէ, դե բնականաբար սպառողի համար որոշակի այսպես վիճակ լավ կստեղծվի, այն իմաստով էժան ապրանքներ կլինեն շուկայում, բայց տնտեսության զարգացման համար, հեռանկարում տեսնելով մեր տնտեսության ապագա զարգացումը, կարծում եմ, որ թուրքական ապրանքները չեն նպաստելու մեր թեթև արտադրության զարգացմանը։ Հետևապես այս ճանապարհների բացման մասին ամբողջ խոսակցությունը, հա, ըստ էության մեզ համար դրական է, թե բացասական։ Գիտեք, այստեղ կարելի է ընդհանուր առմամբ կա մի հայտնի թեզ, որ հարևանների հետ պետք է լավ հարաբերություն ունենաս, բայց պետք է դասակարգել, ինչ հարևանի հետ։ Եթե այդ հարևանը այն հարևանն է, որը ցեղասպանությունն է իրականացրել, ում հետ մենք ունենք բարդույթներ հարաբերությունների մեջ, և այսօր էլ նրանք պահանջներ են ներկայացնում Հայաստանի նկատմամբ, ես կարծում եմ, որ պետք է շատ զգուշավոր լինել այդ հարցում, առավել ևս նկատի ունենալով Բաթումիի վիճակը, որտեղ Բաթումին այսօր փաստորեն դարձել է այսպես թուրքական, այսպես ապրանքների և ծառայությունների իրականացման մի վայր է դարձել, և կարծում եմ, որ վրացիները գոհ չեն, այնքան էլ գոհ չեն, որ իրենք կարողացել են այդպիսի պայմաններ ստեղ Աջարիայում, Բաթումիում, և Բաթումին պաստորեն գտնվում է ամբողջությամբ թուրքական ազդեցության ներքո։ Երևանը կարծում եք կդառնա երկրորդ Բաթումի։ Ես չեմ կարծում, որ Երևանը կդառնա երկրորդ Բաթումի, որտեղ իմ կարծիքով Հայաստանը պետք է զարգանա այլ ուղղությամբ։ Մենք պետք է մեր ծանր արտադրությունը զարգացնենք, հատկապես մեքենաշինությունը, քիմիական արտադրությունը։ Մենք ունենք հսկա գործարաններ քիմիական արտադրության, դա առաջին հերթին նաիրիտն է,
եւ եթե Ռուսաստանի նկատմամբ սպասվում են նոր սահմանափակումներ, ապա իսկ Ռուսաստանը 20,000 տոննա քլորոպրենային կաուչուկի կարիք ունի, ուրեմն պետք է հուսալ, որ մեր հայ գործարարները, որոնք Մոսկվայում են ապրում, ներդրումներ կանեն եւ մեր նայրիտը ոտքի կկանգնեցնեն, իսկ մենք կարող ենք 12,000 տոննայի չափ քլորոպրենային կաուչուկ իրացնել ռուսական շուկայում եւ բավականին շահեկան կլինի սա, որտեղ մեզ մոտ կաուչուկի ստացման համար էներգոկիրները շատ ավելի էժան կարող են լինել տեղական, որովհետև հոսանքը տեցից կարող են ստանալ բավականին այսպես լավ գնով, գոլորշին եւ նաեւ գազը, որը մենք Պարսկաստանից ենք ստանում, եւ ռուսական շուկայում կաուչուկը վաճառվում է $6,000. Ուրեմն այս ոլորտներում մենք պետք է լուրջ ներդրումներ ակնկալենք, թե պետությունից, պետություն մասնավոր գործընկերության զարգացման ծիրում պետք է տեսնել, ինչպես նաեւ մեր մեքենաշինության հսկան, հայ էլեկտրոմեքենա գործարանը, որտեղ ժամանակին 13,000 մարդ էր աշխատում, նայրիտում 8,000 մարդ, ավտոդողերի գործարանում 7,000 մարդ, այսպիսի այսպես գիգանտ գործարանները պետք է մենք կարողանանք վերագործարկել եւ մեր արդյունաբերության մեջ մեքենաշինության, քիմիական արդյունաբերության տեսակարար կշիռը մեծացնենք։ Խորհրդային ժամանակ մեքենա արտնաբերությունը մեր ազգային եկամտի մեջ եղել է 67.5%, որի մեջ մեքենաշինությունը 26.4% է կազմել, թեթև արտնաբերությունը 23% է կազմել, սննդի արտնաբերությունը 19% է կազմել, քիմիականը 7.9% է կազմել։ Հիմա այսօր մենք շատ ծանր վիճակում ենք հայտնվել, որովհետև մենք մեքենաշինությունը կորցրել ենք գրեթե, եւ պիտի դա վերականգնվի։ Ինչու եմ ես ասում, որ դրա նախադրյալները կան, որովհետև այս նոր սահմանափակումները, որ Ռուսաստանի նկատմամբ կապված ուկրաինական դեպքերի հետ սպասվում են, պիտի որ Ռուսաստանը արդեն, քանի որ ինքն էլ խոսք է բացել, որ պետք է իրենք ԱՊՀ երկրների հետ նոր ինտեգրացիոն քաղաքականություն վարել, հետագայում նաև միասնական պետություն ստեղծելու Եվրոմիության նման, ես կարող եմ վկայակոչել Ռուսաստանի Գիտությունների Ակադեմիայի Եվրոպայի ինստիտուտի տնօրեն ակադեմիկոս Նիկոլայ Շմիլյովի այն միտքը, որ նա ասում էր, որ Ռուսաստանը պետք է վարի նոր ինդուստրիալիզացիայի քաղաքականություն, ինչպես դա եղել է անցած դարի 20-ական թվականներին, բայց հիմա դա պետք է լինի ավելի գիտաարտադրական հենքի վրա, իսկ մենք փաստորեն շատ բաներ ունենք, մշակումներ ունենք, գիտական մշակումներ ունենք, որը կարող ենք մենք կյանքի կոչել օգտագործելով Ռուսաստանի որոշակի ներդրումները եւ համատեղ ձեռնարկություններ ստեղծելու միտումը։ Պարոն Սաֆարյան, այս առումով, հա, ինչ է հուշում այն միութենական պետության մասին, այսպես ասած, ուրվագիծը, որը արդեն իսկ կա, հա, Ռուսաստան-Բելարուս միութենական պետությունը, որը արդեն կայացած է, եւ դրան նաեւ միանալու մյուս պետությունների միտումը։ Գիտեք, Ռուսաստան-Բելարուս որպես այդպիսին իր ժամանակ անցել է դրա, մենք գիտեք, որ շատ ակտիվ մասնակցություն ենք ունեցել ստորագրահավաքի, ես այն ժամանակ Երևանի քաղաքումի քարտուղարն էի կոմկուսում եւ միայն Երևանում մենք 450,000 ստորագրություններ ավակեցինք Ռուսաստան-Բելարուս դաշինքին միանալու։ Բայց այսօր դա արդեն արդիական չի այն իմաստով, որ հիմա արդեն նոր մտքեր են հնչում, ինչ որ Եվրոմիության նման այդ տիպի պետություն ստեղծելու։ Ես մասնակցել եմ Ռուսաստան-Բելարուսի միջպարլամենտական խորհրդակցությունների 10-րդին, որը Յարոսլավլում է տեղ ունեցել, եւ 10-րդին, որը Մինսկում է տեղ ունեցել։ Մենք Գենադի Սիլեզնյովի հետ այդ քննարկումներին գնացել ենք, ես այն ժամանակ պատգամավոր էի, ազգային ժողովի դեպուտատ էի, եւ հիմա նոր բան պիտի ասվի։ Բայց այդ ստորագրահավաքը 1 միլիոն, որ մենք հավաքեցինք, նպաստեց այն բանին, որ 97 թվականին օգոստոսին Հայաստանում կնքվեց Ռուսաստանի հետ բարեկամության համագործակցության մեծ պայմանագիր եւ փոխադարձ օգնության, իդեպ այս տարի 25-ամյակն է, մենք նշելու ենք օգոստոսին դա։ Հիմա պետք է նոր միտք զարգացնել, որտեղ ժամանակը փոխվում են, հարաբերությունները պետությունների փոխվում են, եւ պիտի այնպիսի շահեկան բաներ ասվեն, որպիսի այն պետությունները, որոնք ցանկանում են նման կառույցի մեջ ընդգրկվել, իրենց շահերը առավելագույնս հաշվի առնվեն, եւ այստեղ կա նաեւ Ղարաբաղի խնդիրը, ինչպիսին է դա լինելու, որտեղ դա մեր ժողովրդի համար ամենացավոտ խնդիրն է, որտեվ եթե նոր ստեղծվելիք որևէ մի կառույց հաշվի չի առնելու տվյալ ժողովրդի
այսպես ազգային առանձնահատկությունները, դրանք կարող են այսպես հաջողություն չունենալ այդ զարգացումները։ Խորհրդային միությունը, որ ձևավորվել է, այն ժամանակ 50-ից ավելի չլուծված ազգային խնդիրներ կային, եւ դրանք այդ խնդիրները հետո բարձրացվեցին, տեսեք, Մոլդովայում բարձրացվեց Մերզդնեստրյան հարցը, հիմա Ռուսաստանում այս Ղրիմի հարցը եւ այս բանի հարցը, Դոնեցկի եւ Լուգանսկի հարցը, այդպիսի հարցեր կային նաեւ Մերձավոր Արևելքում, եւ իհարկե ամենակարևորը Լեռնային Ղարաբաղի հարցը, Մոսկովյան պայմանագրով Նախիջևանը տրվեց այսպես Ադրբեջանին առանց երրորդ կողմին հանձնելու նախապայմանի, եւ նաեւ Ղարսի մարզը, որը 23000 քառակուսի կիլոմետր էր, էլի Թուրքիային հանձնեց, որտեղ թուրքերը շատ ավելի ճարպիկ գտնվեցին եւ կարողացան բոլշևիկյան Ռուսաստանին համոզել, որ իրենք Ռուսաստանի նման պայքարելու են միջազգային իմպերիալիզմի դեմ։ Այս Թուրքիան, որ պարտվել էր առաջին համաշխարհային պատերազմում եւ Օսմանյան կայսրությունը կազմալուծվում էր, նրանք կարողացան գտնել ճանապարհ եւ այդ ճանապարհով կարողացան փրկել Թուրքիան փորձանումից։ Հիմա նոր ժամանակներում մենք այսօր եւ Թուրքիայի հետ պիտի պայմանագիր կնքենք, այդպիսի քաղաքականություն է տարվում, եւ Ադրբեջանի հետ սահմանազատման եւ սահմանագծման խնդիր պիտի լուծվի։ Այստեղ պիտի բավականին ճկուն լինի կառավարությունը, որ կարողանա մեր գիտական միտքը, մեր պատմաբաններին, մեր հոգեբաններին, մեր իրավաբաններին համախմբի, որպեսզի մենք կարողանանք այնպիսի առաջարկություններ ներկայացնենք, որ համահունչ լինի եւ մեր ժողովրդի պատմական անցյալի իրողություններին եւ այսօրվա զարգացումներին։ Պարոն Սաֆարյան, բայց վստահություն չկա այն բանագնացների հետ կապված, ովքեր, այսպես ասած, վարում են, հա, նույն բանակցությունները, եւ այլն, երեք մեկ տեսանք Ռուբեն Ռուբինյանի շուրջ ստեղծված մեծ աղմուկը, ինչպես եք դուք այս ամենին վերաբերում, հա, ես գիտեմ, որ 98 թվականին դուք Բաքվում կոնֆերանսի եք անգամ մասնակցել, բայց այն ժամանակ երբևէ որևէ մեկին, այսպես ասած, նման պիտակուններ չէր լինի, հա, իսկ հիմա կոնկրետ մարդիկ վստահություն չունեն այն մարդկանց նկատմամբ, ովքեր վարելու են այդ բանակցությունները, ովքեր տանելու են դա, եւ ինչքան էլ ասում են նախապայմաններ չկա, բայց ի վերջո հայտնի չէ, հիմա մենք հրաժարվում ենք հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացից, թե ոչ, օրինակ։ Ես կարծում եմ, որ դեռ շատ վաղ է, որ մենք ցեղասպանության ճանաչման գործընթացից հրաժարվենք, դա կնշանակի, որ այն 31 պետությունները, որոնք ճանաչել են ցեղասպանությունը, նրանք ինչ կասեն մեզ, առաջինը ասենք, եւ երկրորդը, որ ամենակարևորն է իհարկե, մեր ժողովուրդը չի մոռացել իր ոչ հեռու անցյալում մեր նկատմամբ տեղ ունեցած այդ ոչրագործությունը համաշխարհային մասշտաբի, եւ այսօր եթե Ամերիկան էլ է ճանաչում արդեն ցեղասպանություն, նրանց պրեզիդենտի խոսքում դա հնչել է, մենք այսօր ոնց կարող ենք ասել, մենք չենք ճանաչում կամ հաշտվում ենք այդ իրողության հետ։ Դա երբեք չի կարելի դրա հետ հաշտվել, եւ մի անգամ բանակցությունները փաստորեն ձախողվեցին, երբ Ժնևում պայմանավորվածություն էին ձեռք բերում այդ ֆուտբոլային հիվանդագիտության տեսքով, եւ ելի եկավ մեր հանրային գիտակցությունը, այնպիսի ճնշում առաջացրեց, որ իշխանությունները չգնացին այդ քայլին, եւ մնաց հայ-թուրքական հարաբերությունները նորից դիվանագիտական հարաբերություններ չհաստատվեցին։ Այդ դուք հիշեցրեցիք ինձ 98 թվականին, երբ ես պատգամավոր էի Բաքու գնացած մեր այցելությունը, երեք հոգով էինք, Լարիսա Ալավերդյաններ եւ Նանա Թոգոշվիլին, մենք երեք օր այնտեղ բանակցում էինք, եւ այնտեղ միջազգային կոնֆերանս էր այս թեմայով, կանանց իրավունքները, մարդու իրավունքները, կանայք հակամարտությունների գոտում։ Ամբողջ կոնֆերանսի միտքը նա էր, որ գրեին բանաձևում, որին 13 պետություններ էին մասնակցում, Հայաստան ագրեսոր է, եւ մեզ հաջողվեց բացատրել պատվիրակներին եւ մասնակիցներին, որ Հայաստան ագրեսոր չի, եւ որ Հայաստանը ընդհանեն ազգային ազատագրական հայ ժողովրդը պայքար է մղել, եւ ես իմ խոսքի մեջ ադրբեջանական պատվիրակության ներկայացնեմ, որոնց հետ նաեւ առանձին հանդիպում ենք ունենում բացի պլենար քննարկումները, որ դուք պիտի ինքներդ նախաձեռնեք, ճանաչեք Ղարաբաղի անկախությունը,
որովհետև դուք բազմաթիվ ժողովուրդներ են ձեր մեջ ապրում, վաղ թե ուշ նրանք ինքնագիտակցության են գալու, թարթերը, թալիշները, ուդինները, ցախուրները, լեզգիները, եւ դրանց պետք է կուլտուրական ավտոնոմիա մյուսներին տաք, իսկ Ղարաբաղը, քանի որ 5000 տարվա պատմություն ունի եւ իր պատմության ընթացքում նա երբեք չի եղել Ադրբեջանի մաս, ավելի ճիշտ Ադրբեջան չի եղել, որ նա նրա մասին էր, եւ դա 21 թվականին ընդհանրապես բռնակցել են Ադրբեջանը, եւ դա նաեւ ուներ ինչ որ մի երևի ենթատեքստ այն իմաստով, որ խորհրդային միությանը պահեին, ասենք, բոլոր ժողովուրդներին միասնության մեջ, որ որևէ մեկը չուզենար, ասենք, դուրս գալ խորհրդային միությունից, աչքի տակ ունենալով, որ ինքը եթե անջատվի, չնայած 72-րդ կետը սահմանադրության նախատեսում էր միությունից հանրապետությունների դուրս գալուն, իդեպ Հայաստան հենց այդ կետի մանով էլ դուրս եկավ 91 թվականին, այդտեղ պիտի հաշվի առել այդ ժողովուրդների անցյալը եւ այլն։ Դրա համար ասեցի, դուք Օսմանյան կայսրության օրը կարող եք ընկնել, Օսմանյան կայսրություններն էլ 9000 քառակուսի, 9 միլիոն քառակուսի կիլոմետրից ավելի տարածք ուներ, բայց ուր է այսօր այդ Օսմանյան Թուրքիան, հազիվ մնացել է իր տարածքի մեջ, եւ դեռ շատ երկրներ կան, որոնք պահանջատիրություն են ներկայացնում, Թուրքիայում բնակչության 40% ինքնության խնդիր ունի, քրդեր են ապրում այնտեղ, ծպտված հայեր են ապրում, տարբեր ժողովուրդներ են ապրում, հույներ են եւ այլն, եւ դուք պիտի այդ հարցին լուծում տաք, եւ այդ պատվիրակության ղեկավարը նրանց ասեց, որ ձեր մտքերը պիտի մենք մեր նախագահին հասցնենք, ասենք, եւ գնացին ասեցին, հետո ինձ հաջորդ օրն ասեցին, որ նախագահ ուզում է քեզ հետ հանդիպի, բայց գնա, սա ինքնաթիռի ժամերը չհամապատասխանեցին, որ ես այդ հանդիպմանը մասնակցեմ, ժամը 6-ին էի նշանակել հանդիպում, իսկ ինքնաթիռը ժամը 2-ին էր դեռնում, այնպես որ մենք վատ ենք աշխատել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչման հարցում, մենք մեր արտաքին գործերի նախարարությունը ըստ էության բավարար եւ պատշաճ աշխատանք չի տարել 94 թվականին, առաջինը, եթե Բիշկեկում կնքվեց մայիսի 12-ին այդ հրադադարը, ինչու հրադադար եւ ոչ հաշտության խաղաղության պայմանագիր։ Եվ կապիտուլյացիայի վերջո այն ժամանակ։ Վերջին հաշվում նրանք շատ ծանր վիճակում էին, եւ մենք կարող ենք այն ժամանակ, ոնց որ հիմա Ադրբեջանն է մեզ պարտադրում, եկեք խաղաղության պայմանագիր կնքենք, եւ դուք ճանաչեք, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Մենք ինչու են ժամանակ չկարողացանք այս խնդիրը բարձրացնել։ Եվ երկրորդ հարցը, 94 թվականից մինչև հիմա 27-28 տարի անցել, մենք չկարողացանք միավորված ազգերի կազմակերպությունում, որի 131 անդամները 1946 թվականից հետո են անկախություն ձեռք բերել, որտեղ ազգերի լիգան, երբ 46 թվականին վերածվեց միավորված ազգերի կազմակերպության, ընդամենը 62 պետություն էր, հիմա 193-ն է, այսինքն 131 պետություն բրիտանական կայսրության, ֆրանսիական կայսրության, իսպանական կայսրության, օսմանյան կայսրության փլուզման արդյունքում անկախություն են ձեռք բերել, ինչու մենք չկարողացանք միավորված ազգերի կազմակերպություն մի բանաձև անցկացնել, որ այդ թեկուս Աֆրիկայում 55 պետություն անկախություն է ստացել, այդ պետությունները ասես ինչպես է դուք անկախություն ստացել ազգային ազատագրական պայքարի եւ կայսրությունների փլուզման արդյունքում, դե եկեք մի բանաձև ընդունենք, այդ ուղղությամբ աշխատանքներ չեն տարվել, հենց թեկուս կոմունիստական երկրներին վերցնենք, այսօր 20-ից ավելի պետություններում կոմունիստներ են ղեկավարում, մեզ կարող էին ակտիվացնել Կուբայի, Վենեսուելայի, Վիետնամի, Լաոսի, Կամբոջայի, այդ կարգի պետություններում, Գվատե, Նիկարագուայի, մենք կարող ենք գնալ այդ խնդիրները բարձրացնել, լսեք, Դանիել Օրտեգան ճանաչեց Օսեցիայի, չէ, եւ Աբխազիայի, այսպես, ինքնորոշված իրավունքը, այդ նույն Դանիել Օրտեգային կարելի էր, ասենք, ինչ որ ձևով ներկայացնել խնդիրը, բայց ադրբեջանցիները կարողացել են 4 բանաձև անցկացնել, որ Հայաստան ագրեսոր է, դրա համար 44 օրվա պատերազմի ժամանակ աշխարհի ոչ մի պետություն, այսպես, չդատապարտեց Ադրբեջանի ագրեսիան միջազգային տերորիստների։ Եվ դեռ մի բան էլ, հակառուսական հիստերիա առաջացավ, երբ միայն Ռուսաստանն էր ըստ էության, որ կանգնեց Հայաստանի կողմից։ Ռուսաստանը կանգնեց եւ շատ, այսպես, հզոր ձևով կանգնեց եւ կանգնեցրեց, եւ դա ոչ միայն կանգնեց, այլ նա դեռ պատերազմից շատ ավելի առաջ հայտարարեց, որ
կանգ առեք Ջեբրայելում եւ մենք, ասենք, այն սահմաններ, որ Ղարաբաղը ունեցել է, այդ տարածքով կարող է Ղարաբաղի խնդիրը պահվել։ Բայց պատերազմը շարունակվեց, եկան հասան Շուշի, Շուշին էլ հանձնվեց եւ նոր արդեն կնքվեց այդ հրադադարը, որը նոյեմբերի 9-ին կնքվեց եւ հիմա անհասկանալի վիճակում է հայտնվել այդ խաղաղապահները։ Այնպիսի մի խնդիր կա դրված, որ եթե պետություններից մեկը չուզենա, ուրեմն խաղաղապահները կարող են եւ չլինեն։ Այդ դեպքում ի՞նչ անելու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վիճակը, կարգավիճակը եւ ֆիզիկական վիճակը ինչպիսին է լինելու։ Դրա համար մենք դիվանագիտության ոլորտում չենք կարողացել պատշաճ համառություն, հերատեսություն դրսևորել եւ չբերել հասցնել 44 օրվա պատերազմին։ Մեզ այս հարցում նաեւ թմրեցրել էին Մինսկի խմբի համանախագահող երկրները, մեր բթացրել էին մեր պատկերացումներ, ասելով, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը ռազմական լուծում չունի։ Բազմաթիվ անգամներ մենք լսել ենք այս արտահայտությունը, բայց պարզվեց, որ հենց ռազմական լուծումով է լուծվեց։ Այն ժամանակ էլ ասում էր, որ 5 շրջաններ հանձնեք, 2-ը հետո, եւ այդ ընթացքում լուծվի Ղարաբաղի խնդիրը։ Նախկին իշխանություններն ասում էին, որ չէ, պետք է միասին լուծվի եւ Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը եւ այդ շրջանների հանձնման իրավունքը, բայց ունենք այն, ինչ որ մենք այսօր ունենք։ Հիմա էլ իշխանությունն ասում է, ինչ կուզենք կբանակցենք, ինչ կուզենք կանենք, այս ռետրաբանությունն է, հա, պարոն Սաֆարյան։ Ի վերջո փրկությունը, ելքը ո՞րն է աշխարհակաղակական այս տանը իրավիճակում Հայաստան ինչպես պիտի դիրքավորվի։ Գիտեք, փրկությունը, ելքը այս իրավիճակում նա է, որ պետք է մենք միջազգային ատյաններում ակտիվ աշխատանք տանենք այն երկրների հետ, հատկապես որոնք որ ունեն խնդիրներ, մասնավորապես Չինաստանի հետ, որտեվ մեզ այս հարցում Չինաստանը կարող է եւ Ռուսաստանը կարող են լինել աջակիցներ։ Դրա համար մենք պիտի կարողանանք մեր դիվանագիտական աշխատանքի ուղղությունը, ասենք, մի քանի ուղություններով տանել, որտեվ Չինաստանը այսօր լուրջ խնդիր ունի այդ ույգուրական խնդիրը, եւ այս Ղազախստանի դեպքում Չինաստանը շատ զգուշավոր էր եւ շատ զգուշացավ, որովհետև դա կարող էր, եթե Ռուսաստանը եւ մյուս երկրները, նաեւ Հայաստանը ակտիվ չմասնակցեին այդ զարգացումներին Ղազախստանում, այդ կազմակերպիչները կարող էին հետագայում այդ խնդիրը բարձրացնել նաեւ Չինաստանում ույգուրների, 10 միլիոն ույգուրներ են ապրում Չինաստանում, որը Թուրքիան միշտ դա հիշեցնում է Չինաստանին, իսկ Չինաստանի նախագահը Սի Ցինպին մեկ անգամ Թուրքիային ասել էր, եթե դուք այդ մասին շատ խոսեք, մենք կճանաչենք Թուրքիային որպես ցեղասպան պետություն եւ կճանաչենք ցեղասպանությունը Հայաստանի նկատմամբ, ձեր իրականացված հայ ժողովրդի նկատմամբ։ Այնպես որ մենք պիտի կարողանանք միջազգային տարբեր պետությունների հետ համադրել մեր շահերը, ում հետ մենք ունենք համընդհանուր շահեր կամ ընդհանուր մոտեցումներ։ Դա առաջերթին մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանն է, ում հետ պիտի հարաբերությունները ոչ միայն լինեն հումանիտար հողի վրա, այլ տնտեսության հողի վրա, որտեվ քաղաքականությունը դա տնտեսության շարունակությունն է։ Եթե մենք այսօր ունենանք այնպիսի մի տնտեսական գործառույթներ, որ Ռուսաստանի բյուջեի ինչ-որ մի տոկոսը կապված է եւ կախված է Հայաստանի տնտեսության զարգացումից, ասենք նաիրիտի արտադրությունից, հայ էլեկտրոյի եւ այլ գործարանների, եւ Հայաստանն էլ, ասենք, իր ապրանքների, հատկապես պատրաստի ապրանքների իրացումը իրականացնում է Ռուսաստանում, կզարգացնենք մեր մեքենաշինությունը, քիմիական արդյունաբերությունը, սարքաշինությունը եւ այլն, այս դեպքում մենք շատ խարսխված եւ համահունչ քաղաքականություն կվարենք։ Դրա համար մենք պիտի տնտեսությունը զարգացնելու ճանապարհով գանք քաղաքական ընդհանրացումների։ Ըստ էության հենց դրան է միտված ուժեղ Հայաստան-Ռուսաստանի այդ հանրամիության շարժման գաղափարախոսությունը, որ գնանք էլ ավելի, հա, խոր ինտեգրման Ռուսաստանի եւ Բելարուս միութենական պետության հետ։ Ինչպես եք դուք վերաբերում այս գաղափարին եւ արդյոք սա մի սուալուն կստանա, հա, եւ կկարողանա այսպես ասած երրորդ պետությունը այդ միութենական պետության լինել Հայաստանը։ Գիտեք, ամեն ինչ կախված է նրանից, թե ՆԱՏՕ-Ռուսաստան երկխոսությունը ինչ զարգացումներ կունենան եւ ինչ ավարտ կունենա։ Եթե Ռուսաստանը դեկտեմբերի 15-ից հայտարարեց, որ իրենք պիտի արդեն թույլ չտան, որ ՆԱՏՕ-ն առաջ գա, որտեղ նա խախտել է բոլոր այն պայմանավորվածությունները հետ խորհրդային տարածքներում իր ազդեցությունը չտարածելու, եւ եթե այսօր Ռուսաստանը շատ կոշտ կերպով
դիմակայում է ՆԱՏՕ-ին, տեսնենք թե այս դեպքերը ինչպիսի զարգացումներ կունենան։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանի ռազմական արդյունաբերությունը եւ հզորությունը ռազմական ներուժ այնպիսին է, որ Միացյալ Նահանգները ընկրկելու են, նրանք չեն գնա կարճակատմամբ եւ ինչ որ մի կոնսենսուսի կգան։ Եվ այդ իմաստով Ռուսաստանը շատ ընդունելի բան է ասում Ուկրաինային, ասում է, ճանաչեք Մինսկի պայմանավորվածությունները, այսինքն դա նշանակում է, որ Ուկրաինան պիտի լինի կոնֆեդերատիվ պետություն, որտեղ կարող է այդ Դոնեցկի եւ Լուգանսկի մարզերը կարող են ինքնորոշվել եւ իրենք կամ անկախ պետություն հռչակվեն, կամ էլ ասենք թե Ռուսաստանի հետ ուզենան մերձենա։ Ինչպես Ղրիմը միացավ։ Հա, ինչպես Ղրիմը միացավ, հա։ Սա է ասում Ռուսաստանը, նա չի ասում ես գալու եմ Ուկրաինան գրավեմ, բայց կար մի նաեւ ուրիշ այսպես հրապարակված նյութ, երբ որ Ամերիկայի պրեզիդենտը ասել էր մենք Ուկրաինային կվերցնենք ՆԱՏՕ-ի մեջ, Ռուսաստանի նախագահն ասել է դուք դա չեք հասցնել, որտեղ կարող այդ ժամանակ արդեն Ուկրաինա չլինի։ Այդպես բաներ տարածվում էին։ Հիմա մենք իհարկե չենք ցանկանա եւ ոչ մի առողջ դատող մարդ, որ համաշխարհային պատերազմ լինի, զոհվեն 100 հազարավոր, միլիոնավոր մարդիկ, պիտի գնալ, ասենք, բանակցությունների ճանապարով գնահատելով այդ երկրների ինչպես հնարավորությունները, ներուժը, ռազմական կլինի, ռազմաքաղաքական կլինի, թե տնտեսական, այնպես էլ հաշվի առնել իրողություններ, որտեվ արևելյան Ուկրաինան դա փաստորեն եղել է Ռուսաստան, ուկրաինական պետություն որպես այդպեսին չի եղել, հասկանում եք։ Դրա համար այսօր, որ Ուկրաինան ասում է Կիևյան Ռուսիան, դա մենք ենք, դա իհարկե Ռուսաստանն է եղել եւ անունն է եղել Կիևյան Ռուսիա։ Այնպես որ ես կարծում եմ, որ այս բանակցությունները ՆԱՏՕ-Ռուսաստան ինչպիսի ընթաց կունենան, դրանից կարող է բխել Ռուսաստանի տնտեսա-քաղաքական հետագա զարգացումների բնույթը։ Մենք ունենք այլ ընտրանք, եթե ոչ Ռուսաստանի հետ, ում հետ ենք այսպես ասած շարունակելու գոյատևել, հա։ Գիտեք, ես օրինակ այն կարծիքին եմ, որ մի ժամանակ շատ այսպես հնչեղ էր այդ տեսակետը Չինաստանի, Իրանի եւ Ռուսաստանի հետ այսպես ռազմաքաղաքական դաշինք ունենալ եւ այլն, ելնելով այն իրողությունից, որ ՀԱՊԿ-ը, երբ Հայաստանի սահմանների նկատմամբ օտնձգություն էր անում Ադրբեջանը, չարձագանքեցին։ Հիմա շատ խոսում է, թե ինչու մենք արձագանքեցինք եւ Հայաստանի վարչապետը լինելով, Հայաստանի կառավարությունը լինելով ՀԱՊԿ-ում քաղաքական ղեկավարություն իրականացնող, նա արագ կերպով կազմակերպեց խաղաղապահ ուժերի բանի Ղազախստան բերելը եւ այնտեղ կարգ ու կանոն հաստատելը։ Սա ունի իր տրամաբանությունը այն իմաստով, որ եթե իհարկե շատ վերլուծաբաններ ասում են, որ Ղազախստանում սոցիալական անարդարությունները մեծ չափերի էին հասել, կլանային համակարգը արդեն խեղտում էր սոցիալական արդարությունը եւ այլն, եւ ամերիկյան այդ նաֆթային ընկերությունները, Շևրոնը, Շելը, ամբողջ այդ Ղազախստանի բնական հարստությունները նաֆթա տանում են իրենց մոտ եւ այլն, եւ բացի դա նաեւ վերջերս Թուրքիայում տեղի ունեցած թուրքալեզու ժողովուրդների այդ ժողովում նրանք բնականաբար ցանկանում են, ասենք, միավորել թուրքալեզու ժողովրդներին եւ նույնիսկ Թուրքիայում քարտեզներ են տպագրում Ալթայը, Յակուտիան, ամբողջը թուրքական գույնով, թուրքական դրոշի գույնով ներկած, սա իհարկե Ռուսաստանը չի կարող հանդուրժել, որ կան եւ ամբողջ թուրքալեզու 25 միլիոն թուրքալեզու ժողովուրդներ են ապրում Ռուսաստանում, եւ այստեղ այդ զարգացումները պիտի ինչ որ տեղ հանգուցալուծվեն։ Չի կարող Թուրքիան այդպիսի հայտարարություններ անել եւ այդպիսի քարտեզներ տպագրել, եւ Ռուսաստանը դրան հակազդելու է։ Այս հարցում Ռուսաստանին կարծում են, որ կաջակցի նաեւ Չինաստանը, որտեղ Չինաստանն էլ նման խնդիր ունի, որտեղ Թուրքիայի նախագահ հաճախակի դա հիշեցնում է ույգուրների խնդիրը, եւ մի անգամ Սի Ցինպին ասաց, որ ույգուրները վերջին տասնամյակների ընթացքում 3 անգամ ավելացել են, 3 միլիոնից դարձել են 10 միլիոն։ Բա ուր են հայերը, որ այդ երկրում 3 միլիոն էին, հիմա քանի միլիոն հայ է ապրում Թուրքիայի տարածքում։ Այս հարցադրումները կան եւ դրան պիտի մենք կարողանանք դրանց այդ հարցադրումները բարձրաձայնել, դրանց շուրջը ձևավորել կլոր սեղաններ եւ համագործակցության հեռանկարներ փնտրել։
Չինաստանի հետ մեր առևտրային հարաբերությունները հիմա երրորդ տեղում է, առաջինը Ռուսաստանն է, երկրորդը Եվրոմիության երկրն է, երրորդը Չինաստանն է։ Եվ զարգացումներ ես տեսնում եմ հայ-չինական, առևտրատնտեսական, հատկապես արդյունաբերության ոլորտում և Ռուսաստանի հետ բնականաբար։ Ռուսաստանը ինչ խոսք ցանկանում է ունենալ մեծ շուկա, որտեղ նորմալ զարգացող պետությունները պիտի բավականին մեծ շուկա ունենան։ Չինաստանը ինքնաբավ պետություն է, իր շուկան 1.4 միլիարդ մարդուց բաղկացած է։ Ամերիկայի շուկան 320 միլիոն մարդուց է բաղկացած։ Իսկ քաղաքական առումով կարծում եք ընկալելի է Ռուսաստանի համար Հայաստանի այսպես ասած վարկագիծը, հա, չէ՞ որ մենք այսպես ասած հապկին հարվածում էր այս իշխանությունը, հետո ստացվեց, որ հապկի ջատագովը դարձավ Ղազախստանում ակտիվություն դրսևորելով, քանի կար երբ ընդդիմություն էին Ռուսաստանի դեսպանատան դիմաց ցույցեր էին անում, հիմա ավելի պրոռուսական այսպես ասած դիրքերից են հանդես գալիս, մենք հասկանալի ենք մեր գործընկերների համար։ Գիտեք, քաղաքականության մեջ երբեք պետք չի ասել երբեք, եւ շատ ընդդիմադիրներ, որոնք ընդդիմադիր էին, խոսում էին Ռուսաստանի հետ կոշտ քաղաքականություն վարելու, այս 100-200 ռազմաբազան այստեղից անելու եւ այլն եւ այլն, բայց երբ որ գալիս են իշխանության եւ ռեալ պատկերը դրվում է նրանց սեղանին, նրանք արդեն հասկանում են, որ տարածաշրջանում ով ունի պատմական շահեր, ով ունի այսպես զարգացումների իր տեսլականը, եւ ես կարծում եմ, որ ներկայիս աշխարհը 3 կենտրոնների շուրջ է ձևավորվելու։ Դա Ամերիկան է իր բանով, այսպես երկրներով իրան համակրող, անգլոսաքսերը եւ մյուսները, Չինաստանն է դա, որ այսպես հնդկաչինի երկրներով եւ արևելքում, եւ երրորդը Ռուսաստանն է լինելու։ Սա նրանց այսպես ռազմական ներուժի եւ տնտեսական ներուժի բանով է լինում, առաջերտին իհարկե ռազմական, որտեվ մի անգամ ես հիշում եմ Ռագոզինը, որը փոխվարչապետ էր, ասաց, եթե մեր բանակը առաջի տեղում չի իր այսպես զինվածության աստիճանով, բայց երկրորդն էլ չի, ուրեմն առաջին ու երկրորդի արանքում է։ Ես կարծում եմ, որ այսօր ռուսական զինված ուժերը եւ սպառազինությունների մակարդակը եւ այն զենքերը, հատկապես այդ որ վերջերս ցուցադրում են, դրանց նմանները չունի Միացյալ Նահանգները, նրանք ունեն, ասենք, ավիանոսեցներ ունեն, ավիակիրներ ունեն եւ այլն, բայց Ռուսաստանի համար դրանք խնդիրներ չեն իր այսօրվա այդ ռազմական տեխնիկայի պայմաններում։ Այսօր ամերիկացիները շատ լավ հասկանում են, որ Ռուսաստանը ինչ կարող է անել, ավելին, որ Ռուսաստանի նախագահը մի առիթով հայտարարել է, որ մեզ պետք չի այն աշխարհը, որտեղ Ռուսաստանը չի լինել։ Դա ինչ է նշանակում։ Սա խորհելու տեղիք է տալիս հատկապես նրանց, ովքեր որ գերտերություն լինելու ակնկալիքը փորձում են երկար պահել։ Պարոն Սաֆարյան, դուք նաև Հանրային խորհրդի ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի նախագահն եք, կուզեի այս առումով, հա, անդրադառնալ նախ Հանրային խորհրդին ընդհանրապես, որովհետև ըստ էության 5-6 ամիս է այս Հանրային խորհրդը նախագահ չունի, միջդեր սահմանադրության համաձայն ազգային ժողովի ընտրություններից հետո կառավարությունը 30-օրյա ժամկետում պետք է ձևավորեր, հա, նոր Հանրային խորհուրդ։ Ինչ է կատարվում ի վերջո Հանրային խորհրդում, որն է այսօր Հանրային խորհրդի դերակատարությունը եւ ինչ է սպասվում։ Գիտեք, Հանրային խորհուրդը սահմանադրական ինստիտուտ է։ Սահմանադրության 161-րդ հոդվածում ամրագրված է Հանրային խորհրդի դերը հանրային կյանքում, որ դա որպես կառավարության խորհրդատվական մարմին է։ Հիմա Հանրային խորհրդում բավականին լուրջ ներուժ կա, կոնկրետ մեր հանձնաժողովը, որ դուք ասեցիք, ֆինանսատնտեսական եւ բյուջետային, 170-ից ավելի մարդիկ կան այդ հանձնաժողովում եւ տարբեր ոլորտների։ Մենք 19 ենթահանձնաժողով ենք ստեղծել տարբեր ոլորտների, սկսած ֆինանսատնտեսական, բյուջետային եւ այլ ոլորտներ, որոնք մեր գործառույթների մեջ են։ Մենք աշխատում ենք, մեր հանձնաժողովը աշխատում է։ Մի քանի օր առաջ, անցած ուրբաթ օր ավելի ճիշտ, մենք հանդիպեցինք տարածքային կառավարման նախարարի տեղակալի հետ, որը էներգետիկ հարցերն է համակարգում։ Մենք խոսեցինք նոր ատոմակայանի կառուցման հնարավորության եւ անհրաժեշտության մասին։ Հանդիպմանը մասնակցում էր Սուրեն Ազատյանը եւ Հովհանես Հովակիմյանը։ Նրանք, Հովհանես Հովակիմյանը Երևանի ջեկի այսպես կառուցողն է եղել, եւ այսօր էլ խնդիր կա, որ Երևանի ջեկի երկրորդ էներգաբլոկը կառուցեն ճապոնական վարկով, ճապոնացիները 0.3%-ով մեզ
վարկ կարող են տրամադրել երկրորդ էներգաբլոկը կառուցելու համար եւ նոր ատոմակայանի կառուցման համար եւ շատ-շատ հարցեր էներգետիկ ոլորտի վերաբերող սակագների բարձրացումը ինչի հետ է պայմանավորված, ինչ պիտի անենք, որ դա չբարձրանար եւ այլն, եւ պիտի ասեմ, որ մենք բավականին երկու ժամ տևած այդ քննարկման ժամանակ շատ այսպես ճշտեցինք մեր դիրքորոշումը, կառավարության դիրքորոշման հետ համադրեցինք եւ շատ ընդհանուր բաներ կան։ Մենք ունենք լավագույն մասնագետները ենթակառուցվածքների ոլորտում, օրինակ կամուրջ շինը, որը Հայաստանում 200 կամուրջներ է կառուցել, այդ ընկերության ղեկավարը մեր ենթահանձնաժողովի մեջ է, մետրո շինը եւ շատ-շատ ուրիշ այդպես հայտնի մարդիկ, եւ մենք մի քանի ամիս առաջ հանդիպեցինք Սուրեն Պապիկյանի հետ, փող այն ժամանակ ինքը այդ տարածքային կառավարման նախարար էր, եւ խոսեցինք, որ Վանաձոր ֆիալետովի երկաթգիծը, որը 1988 թվականին նախատեսված եղել, եթե մենք դա կառուցենք այսօր մի 210-220 միլիոն դոլարով, մենք կունենանք Վրաստանից դեպի Հայաստան եկող նոր երկաթգիծ, մեկը կա, որ Գյումրիով է գալիս հոկտեմբերյանով դեպի Երևան, երկրորդը կլինի այս ճանապարհը, Վանաձորից դեպի Ֆիալետովը, հետո Մեղրաձորի թունելով Հրազդան, հետո Երևան։ Մենք այս դեպքում 170-ից 110 կիլոմետրով կկրճատենք դեպի Հայաստան եկող բեռների բանը եւ 27%-ով կեժանանան բեռները։ Ուրեմն այս ճանապարհը պիտի կառուցվի։ Բացի դա, մենք Թուրքիային կարող ենք այս ճանապարհը կառուցելով երկրորդ այլընտրանքային ճանապարհ առաջարկել։ Եթե դուք ուզում եք Ադրբեջանի հետ ճանապարհ ունենալ, պարտադիր չի, որ Մեղրու միջանցքով գնալ, որովհետեւ այդ միջանցքը մեր մեջ առաջացնում է տարբեր այսպես մտածողություններ եւ մտահոգություններ։ Սա կլինի մի ճանապարհ, որ Ղարսից Գյումրի, Գյումրիից Վանաձոր, Վանաձորից Ֆիալետովը, հետո Դիլիջան, հետո Իջևան, այնտեղ մի փոքր հատված կա 800 մետր, պիտի սողանքային երևույթները վերացնել, եւ մենք կարող ենք Թուրքիային ասել, ձեզ ճանապարհ խնդրեմ, այսպես գնացեք, որը մեր ժողովրդի մեջ շատ մտահոգություններ իջիկ կդարձնի, հատկապես Մեղրու հետ կապված, որտեղ այդ Մեղրու միջանցք, որ ասում են, իհարկե կառավարությունը ամեն կերպ միջանցք բառը ասում այդպեսի բան գրառում չկա, նոյեմբերի 9-ի համաձայնագրում հրադադարի, բայց թուրքերը ասում են, չէ, դա միջանցք պիտի լինի, նույն Ալիևն է ասում, նույն Էրդողանն է ասում։ Ստացվում է, որ ամեն ինչ էլ դնես, բովանդակությունը չի փոխվում։ Դե հիմա ճանապարհ լինի, սահմանապահները մերը լինեն, ռուսները լինեն, մաքսային կետեր լինի, չլինի։ Գիտեք, ես մի օր առիթ եղել ասել եմ, որ Մեղրու այդ հատվածով, Մեղրի Նախիջևանով դեպի Երևան եկող գնացներով խորհրդային ժամանակ գալիս էին մեր բեռներ եկող, Հայաստան եկող բեռների 75%-ը։ 30 զույգ գնացք էր մտնում Երևան այդ Մեղրիով, բոլոր բեռնատար գնացները գալիս էին Մեղրիով, բայց այն ժամանակ մենք ապրում ենք խորհրդային միության մեջ, իսկ հիմա այսօր այդ ճանապարհով, որ մեզ առաջարկում են գնալ դեպի Իրան եւ գնալ դեպի Ադրբեջանով Ռուսաստան, որոշակի հարցադրումներ են առաջացնում, էլի անվտանգության, բեռների տեղափոխումը ժամանակին անելու եւ այլն եւ այլն, որ չդառնան դրանք նոր շահարկումների առարկա, որտեւ Ադրբեջանը ցույց տվեց, որ ինքը ոնց ասեմ, լավ պարտներ չի, այսպես իր էթիկայի նորմերը, բարեվարքային նորմերը չեն համապատասխանում մեր սպասումներին, դրա համար վստահել նրանց այդ ճանապարհով բեռներ տանելու համար ես կարծում եմ շատ տնտեսվարողներ ձեռնպահ կմնան։ Վերադառնալով հանրային խորհրդին, ես ճիշտ եմ ընկալում, որ փաստորեն կառավարությունը պատրաստական է շարունակել համագործակցությունը եւ անկախ նրանից, որ հանրային խորհրդի նախագահ չկա, այս մարմինը շարունակում է գործել եւ չի խանգարում, այսպես ասած, նախագահի կա թե չկա։ Չէ, գիտեք ինչ, ես ասեմ, հանձնաժողովները կան, որոնք իրենց արժե բարձրացված հարցերը քննարկում են, հրապարակումներ են անում տարբեր մամուլի մասսայական մամուլի բաներով, միջոցներով իրենց կարծիքը հայտնում են։ Այնպես որ կարծում եմ, որ այս հանրային խորհրդի թվացյալ այդ բանը
պասիվությունը պայմանավորված է նրանով, որ կառավարությունը պետք է մեկ ամսվա ընթացքում վարչապետ նշանակվելուց հետո հանրային խորհրդի նախագահ, նախագահ ինքը չի նշանակում, ինքը 15 հոգու է ընտրում, հետո դրանք ձևավորում են հանձնաժողովները, նոր երբ որ 45 հոգին հանրային խորհրդի անդամների ձևավորվում են, նոր նրանք ընտրում են մեկին որպես հանրային խորհրդի նախագահ։ Սովորաբար դա լինում է վարչապետի կողմից ներկայացված այն 15 անդամներից մեկը, որը ըստ էության հենց սկզբից եւ հետո երևում է, թե ով կարող է լինել։ Ես կարծում եմ, որ աշխարհում 82 երկրներում կան հանրային խորհուրդներ, մենք այդ 82 երկրներից մեկն ենք, եւ շատ երկրներում հանրային խորհուրդների որոշումները շատ հարգի են, օրինակ Ֆրանսիայում հանրային խորհրդի ընդունած որոշումները շատ միարժեքորեն են ընդունում, Ռուսաստանի հանրային խորհուրդը այնպիսի մեծ հեղինակություն ունի, որ դումայի բոլոր օրենքները, որոնք ընդունում են, ուղարկում են հանրային խորհրդում փորձաքննության։ Հանրային խորհուրդը ընտրողաբար, որը հասցնում է, որը կարևորում է, նրան տալիս է գնահատական, որը որ չի կարևորում ժամանակի ընթացքում, եթե գնահատական չեն տալիս, դուման արդեն դա ընդունում է որպես օրենք կամ չի ընդունում։ Բրազիլիայի հանրային խորհրդի նախագահ երկրի պրեզիդենտն է։ Այնպես որ այսօր հանրային խորհրդին ակտիվացնելը եւ նրա դերակատարությունը հանրային կյանքում բարձրացնելը, սա դա նշանակում է, որ աշխարհի զարգացումներից ետ չմնալ։ Մենք դա պիտի գիտակցենք, եւ ինձ երբեմն ասում են՝ դուք ինչպես եք գործում կամ եւ այլն։ Ես ասում եմ, գիտեք, սահմանադրական մարմին է։ Օրինակ դա որևէ մեկի ցանկությամբ չի կարող կասեցվել կամ չկասեցվել նրա գործունեությունը, եւ մենք գործում ենք, եւ կարծեմ վաղնել էլի մեր ենթանձնաժողովի նախագահներից մեկը, Արամյան Աննան, նիստ է գումարելու մեզ մոտ, որ հարցեր կան, որոնք որ պիտի քննարկել։ Հիմա ես նամակ եմ գրել տարածքային կառավարման նախարարին Սանոսյանին, որ մենք ուզում ենք Պապիկյանի հետ պայմանավորվածությունները փոխանցել ձեզ եւ ստանալ ձեր, այսպես ասած, կարծիքը այդ երկաթգծերի կառուցման եւ Երևանի Աջափնյակի մետրոյի կառուցման վերաբերյալ, որտեղ մենք այդ աշխատանքների 45-50% կատարված է դեպի Աջափնյակ գնացող մետրոյի, և չկառուցել այդ կայարանը այնտեղում, որտեղում նախագծված է, և նոր նախագծ պատվիրել, կարծում եմ դա սխալ էր։ Եվ այդ ինչքան մենք հարուստ ենք, որ հիմա էլ նոր նախագծ ենք պատվիրում, ինչու՞ համար։ Եկեք այդ կառուցենք, վերջացնենք երկու կայարան, նոր հետո, եթե պետք լինի զարգացնել մետրոպոլիտենը ինչ ընթացքով, նոր նախագծ պատվիրեք, այդ մենք այդքան հարուստ չենք, որ այդ շրայլություններ մեզ թույլ տանք։ Եվ այդ կարգի հարցերը մենք քննարկում ենք, այս Սանոսյանի մոտ պիտի այդ հարցերի մասին խոսենք, Պապիկյանի հետ պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ եւ երկաթգիծը Վանաձոր ֆիալետովը, եւ այդ սողանքային երևույթները վերացնել, եւ մետրոյի հարցը լուծել, ոնց որ պիտի աշխատել եւ բերել, համոզել կառավարությանը այդ խնդիրների լուծման համար միջոցներ հայթայթելու։ Եվ վերջում դուք անդրադարձաք սակագների, այսպես ասած, բարձրացմանը, հիմա փաստորեն ջուրը, էլեկտրաէներգիան բարձրացել է, ասում են գազն էլ է բարձրանալու, ինչ է սպասվում, հա, պարոն Սաֆարյան, մենք կանգնենք մի նոր, այսպես ասած, սոցիալական բունտի առաջ, թե ժողովուրդը, որ այսքանը հանդուրժել է, սա էլ է հանդուրժելու։ Գիտեք, օրինակ գազի գինը բարձրացնել է 6% կալորիականության հետ, վիճահարույց հարց է, կալորիականությունը ինչպես պիտի ամեն անգամ ստուգվի, եւ հետո մենք 3 տեղ ունենք կալորիականության ստուգող սարքեր, հիմա մեկը սահմանի վրա է Ռուսաստանից եկող գազի, մի երկուսն էլ ասենք մեկը ջեկում է, հիմա ես կարծում եմ, որ գազի գինը միջազգային շուկայում շատ է բարձրացել, հատկապես Ռուսաստանը թանկ գնով գազ է վաճառում Եվրոպային, և գերմանացիները դրա վրա բիզնես են անում, իրենք այդ էժան ստացած գազը մի 2-3 անգամ թանկ վաճառում են Ուկրաինային, պատկերացնենք, հիմա այդ ֆոնի վրա ասենք Ռուսաստանի գազի գին բարձրացնելը, կարելի էր բանակցությունների միջոցով հասնել նրան, որ չբարձրանար այդ գինը, որովհետև մենք շատ հիմնարկներ ունենք, որոնք ռուսական կապիտալով են աշխատում, հայ-ռուսական համատեղ ձեռնարկություններ են, որոնք գազ են օգտագործում, ասենք Արմենալը, Հրազդանի ջեկի 5-րդ բլոկը, և շատ-շատ այդպես կառույցներ կան,
Մենք պիտի ասենք, ելնելով այդ իրողությունից, ասել, որ դրա իմաստը չկա, այդ 6%-ը ոչինչ չի տալիս, ասենք թե։ Ինչ վերաբերում է ջրի թանգացմանը, այստեղ ես այն կարծիքին եմ, որ անհիմն է ջրի թանգացումը, որովհետև ջրի ոլորտում կորուստները շատ-շատ են։ Ժամանակին, երբ մենք դա քննարկում ենք, մինչև 80% կորուստներ էին։ Հիմա էլ կարծում եմ, որ այդքան չի իջել կորուստը։ Պետք է կորուստները թերությունները վերացնեն, որ ջուրը իզուր տեղը կորուստ չունենա, խողովակները պիտի փոխեն, նոր սարքավորումներ դնեն, որ կորուստներ չլինեն։ Այդ իմաստով ես կարծում եմ, որ կառավարությունը լուրջ պիտի հարցադրումներ դնի ջուր սպասարկողների կամ ջուր մատակարարողների առաջ։ Ինչ վերաբերում է էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացմանը, մենք այստեղ մոտեցումներ ունենք, ուրեմն նախ պետք է մեր հիդրոէլեկտրակայանների արդյունավետությունը բարձրացվեն, որտեղ ամենաէժան էլեկտրոէներգիան տալիս են հիդրոէլեկտրակայանները, և դրա հաշվին կարողանալ պահպանել այդ ցակին։ Հիմա կառավարությունը մի ուրիշ մոտեցում ունի, ազատականացրել է էլեկտրոէներգիայի սակագնի ձևավորման գործընթացը, որտեղ մենք ունենք մինչև 200-ի հասնող փոքր հեկեր, որոնք հոսանք են արտադրում և վաճառում են բախշի ցանցերին։ Բախշի ցանցերը դա տեղափոխում են և արդյունաբերական ձեռնարկություն են, իրենք էլ իրենց շահույթի նորման են դնում և վերավաճառում։ Հիմա գտել են մի նոր ինչ-որ մի տարանցող կամ փոխանցող կազմակերպություն, որը բնականաբար իր այսպես գումարը պիտի վերցնի այդ գործառույթի իրականացնելու համար։ Ես կարծում եմ, որ մենք շատ, օրինակ ասենք, Սպանդարյանի հեկի վաճառքը ինձ մոտ շատ այսպես խնդրահարույց է, որ վաճառեցին պայմանով, որ նրանք պիտի արդիականացնեն և սակագին չբարձրացնեն, բայց այսօր 30 դրամով, երբ որ մենք այն ժամանակ մինչև վաճառել դա 6-7 դրամ էր, հիմա չի 30 դարել, ինչն է փոխվել։ Այս ցանկացումները հանրային ողոքի առիթ կդառնան, թե հանրությունը անտարբեր կգտնվի նաև։ Գիտեք, հանրային ողոքի առիթ դառնալը, գիտեք, այսօր քանի որ մենք գտնվում ենք մի այնպիսի վիճակում, երբ մի կողմից Թուրքիան, մի կողմից Ադրբեջանը մեզ այսպես իրենց այսպես ներկայացրած պայմաններով, որ պայմանագրեր կնքենք, դիվանագիտական հարաբերություններ հաստատենք եւ այլն, այս ֆոնի վրա սոցիալական բունտը եւ ընդվզումները կարող են իչարս օգտագործվել դեպի մեզ եւ յոհուկուտ, ասենք, այն պետությունների, որոնք մեր նկատմամբ գիշատիչ վերաբերմունք ունեն։ Դրա համար պիտի հնարավորինս կառավարությունը առիթ չտա, որ ժողովրդի զայրույթը բարձրանա և հասնի ինչ-որ մի բարձր մակարդակի։ Դրա համար ճանապարհներ կան այդ սակագների գնային քաղաքականությունը պահել, ասենք, սահմանների մեջ և ընդհակառակ իջեցնել։ Օրինակ, եթե մենք սրանից 4-5 տարի առաջ Երևանի ջեկի երկրորդ էներգաբլոկը կառուցեինք, մենք Պարսկաստանից, որ 1:3-ի հարաբերությամբ գազ ենք ստանում, հոսանք ենք տալիս, մենք իրենց Պարսկաստանին 1.1 միլիարդ կիլովատժամ հոսանք ենք տալիս, նրանցից ստանալով, ասենք, 350-ից մինչև 400 միլիոն խորհրդ մետր գազ։ Եվ մի 400 միլիոն խորհրդ մետր գազ մնում է մեր կառավարության տնօրինության տակ, որը այդ ստաբիլիզատորի կայունացնող դեր է խաղում հոսանքի գինը շատ չբարձրացնելու համար։ Եվ Երևանի բախշի, Հայաստանի բախշի ցանցերում էլ կորուստները բավականին մեծ են, չնայած իջեցվել են ժամանակին 11-2-ը, հիմա քիչ իջել է, բայց այդ կորուստները էլի կան, այդ կորուստները պիտի էլի իջեցվեն։ Եվ երկրորդը, եթե մենք այդ երկրորդ բլոկը, ջեկի երկրորդ էներգաբլոկը կառուցենք, մենք 3 անգամ ավելի շատ գազ կստանանք, ավելի շատ հոսանք կտայինք Իրանական կողմին և ոչ թե 400 միլիոն կիլովատ ժամ էներգիա կտայինք բախշի ցանցերին, այլ ասենք մինչև 1 միլիարդ։ Իսկ մեր ամբողջ ծախսը էլեկտրոէներգիայի կազմա տեղական շուկայում 63-64 միլիարդ կիլովատ ժամ, 1-1.2 միլիարդ կիլովատ ժամ են մենք վաճառում ենք։ Խորհրդային ժամանակ մենք 15 միլիարդ կիլովատ ժամ էլեկտրոէներգիա ենք օգտագործել, որից մոտ 1.5-2 միլիարդը վաճառել ենք, մնացածը մեր ներքին արդյունաբերության համար է եղել։
արտոնաբերական կարիքների համար։ Հիմա եթե մենք խոսում ենք նաիրիտ վերականգնելու, մյուս արտոնաբերական ձեռնարկություններ վերականգնելու, բնականաբար մենք էլեկտրոէներգիայի պակաս ենք զգալու, եւ այդ իմաստով եւ երկրորդ ատոմային կայանը եւ Երևանի ջեկի երկրորդ էներգաբլոկը պիտի դրանք հնարավորինս պայմաններ ստեղծեն կառուցել։ Բացի դա մենք ունենք էլի հիդրոէլեկտրոկայաններ կառուցելու, շնողի հեքը կառուցելու, ձորագեսի հեքը կառուցելու եւ մեղրու հեքը կառուցելու, որը պիտի հայ եւ իրանական կողմի համատեղ ջանքերով կառուցվեն։ Իրանական կողմը պիտի կառուցեր 15 տարի շահագործեր, հետո ամբողջ հեքը մեզ թողներ։ Բայց ես կարծում եմ, որ մենք պիտի հիմա այդ բոլորի վերաբերյալ միջոցներ գտնենք եւ կարողանանք պետություն մասնավոր գործընկերության ծիրում այդ հիդրոէլեկտրոկայանները գործարկել եւ էժան հոսանք ստանալ, որտեղ ամենաէժան հոսանքը դա ջրից ստացված հոսանքն է։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։